Մեր ժամանակի Սփյուռքը ի՞նչ արեց։ Լոս Անջելեսում հարյուր հազարավոր հայ կա, բայց եթե հարցնես, ինչու երեխաներդ հայերեն չեն խոսում, կամ ինչու չեն սովորում, պատասխանը մեկն է. «Ապե դե իրանց հիմա անգլերենն ավելի հեշտ ա»։ Մոսկվայում մեծահարուստներն իրար դեմ են, Փարիզում կազմակերպությունները բաժանված են տարբեր խմբերի, եկեղեցին, որ պիտի տանիք լիներ, դարձել է պարզ դրամի գանձարան։ Մոմի փող, հարսանիքի փող, կնուկի փող, թաղման փող, այնինչ նրա գործը համայնքում հային համախմբելն է։ Մենք հազարավոր դոլարներ ենք տալիս iPhone-ի ու շքեղ մեքենայի համար, բայց երբ երեխան հայերեն չի խոսում, դա կարևոր չի։ Կարևորը երեխեն ամեն ինչ ունի, ախպեր ջան, ապահոված ա։ Մեր մեծահարուստներն ու համայնքային ղեկավարները մրցում են, ով ավելի շատ փող տվեց եկեղեցուն կամ սուտ հայկական միջոցառմանը, բայց ոչ ոք չի մտածում կենտրոն ստեղծելու մասին, որտեղ կգան երիտասարդները, հայապահպանման գործունեություն կծավալեն, կհավաքվեն, գաղափարներ կբերեն։